Շնորհակալություն, մեծալ գոնախագահ, հարգելի պատգամավորներ, ձեզ եմ ներկայացնում աշխատակայուս գրքում լրացումներ փոփոխություններ կատարելու նախագիծը, որով վերաբերում է հեռավար աշխատանքին, ինչ հնարավորություն կտա այս նախագիծը ընդունելու պարագայում, ժամանակակից մեխանիզմը կիրառելի դարձնելու ավելի ճկուն և կիրառելի Հայաստանապետության համար։ Մի փոքր ներկայացնեմ ավելի մանրամասն նախագծի մասին։ Այս պայմանագրությամբ հեռավար աշխատանքը կարգավորում կա աշխատանքային ուսգրքում 161 հոդվածում, որով վերաբերում է միայն տարերային աղետների ժամանակահատվածի համար, այլ դեպքերում նախատեսված չէ, որևէ կարգավորում չկա աշխատանքային ուսգրքում։ Այս նախագծով առաջարկում ենք առաջին հասկացությունը, որն է հեռավար աշխատանքը, նախագծով դա հեռավար աշխատանքը աշխատողի կողմից աշխատանքային պարտականությունների կատարումն է, առանց աշխատանքի վայր ներկայանալը։ Երբ կարող է սկսվել հեռավար աշխատանքը իրականացնելը, դա գործատու աշխատող փոխադարձ համաձայնությամբ, բայց մի պայմանով, եթե աշխատանքի բնույթը թույլ է տալի։ Երբ որ կա համաձայնություն և աշխատանքի բնույթը թույլ է տալիս, ապա դա գրավոր է ձևակերպվում և կարևոր մի հանգամանք եմ նշեմ, որ գրավորը դա դեռ չի նշանակում, որ միայն թղթով կարող է լինել, այլ կհիշեք, մեզ փոփոխությունների փաթեթը, որ ազգային ժողովի կոմից ընդունվել էր մի քանի ամիս առաջ, արդեն նախատեսված է նաև էլեկտրոնային պայմանագրերի մեխանիզմը կիրառելու։ Հիմնական հասկացություններով մի փոքր մանրամասն եմ, հեռավար աշխատանքի իրականացման կարգը, պայմանները, անհրաժեշտ սարքեր, նյութեր տրամադրելու սկզբունքները ըստ նախագծի դա աշխատող գործատու փոխադարձ համաձայնությամբ կարգավորվում և գրավոր է դա լինում։ Նաև ևս մի քանի կարևոր հասկացություններ կա, դա գործատուի համար հասանելիության ապահովում, այսինքն աշխատողը, որ աշխատանքային պարտականություն իրականացնում է հեռավար եղանակով, պարտավոր է լինել հասանելի, թե հասանելին ինչպիսին է լինելու և ինչպես իրականացվելու, նույնպես աշխատող գործատու փոխադարձ համաձայնությամբ է դրված։ Մեկ այլ կարևոր հասկացություն, որը կիրառում է, թե առողջ և անվտանգ պայմանների ապահովումը գործատուի վրա չէ դրված այդ ապահովումը։ Նախագծով նաև կարգավորված է օտարերկրացի քաղաքացիների կողմից աշխատանքային պարտականության հեռավար իրականացման վերաբերյալ սկզբունքը, դա չի նախատեսվել այլևս այս պարագայում, եթե հեռավար աշխատանքը իրականացնելու կացության թույլտվության ստանալը։ Եվ մի կարևոր բան կուզենայի նշել նախագծից, դա հեռավար աշխատանքի իրականացնելու որևէ սահմանափակումներ, որևէ այլ իրավունքներից և երաշխիքներից, որ նախատեսված աշխատանքային ուսգրքում չի նախատեսվում, այսինքն տարածվել են։ Նախագիծը մշակման փուլում քննարկվել է տարբեր աշխարհագրգի գործընկերների հետ, դա գործատուների տարբեր միությունների հետ ու ազգային ժողով արդեն նախագիծը ներկայացնելուց հետո նաև առանձին հանրային լսում է եղել, որտեղ ակտիվ մասնակցություն ունեցել և գործատուները, և արմիությունները, և նաև տարբեր կառույցները շահագրգռված։ Նշեմ, որ հանձնան ժողովի նիստի ժամանակ կխադաս են հանձնան ժողովի քննարկման ժամանակ որոշակի առաջարկներ հնչել պարոն Թորոսյանի կողմից և նաև որոշակի գրավոր առաջարկներ ենք ստացել, որոնք քննարկվեն և առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ ըստ անհրաժեշտության նաև կկատարեն համապատասխան փոփոխությունները։ Այսպիսով գխադասային հանձնան ժողովի կոմիտեի դրական եզրակացություն է տրվել, նաև խնդրում ձեր դրական եզրակացությունը այս նախագծի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Պարոն Սարգսյանին հարցեր ուղղելու համար գրանցում։ Համեցեք Տիկին Ղազարյան։ Պարոն Սարգսյան, շատ հաճախ իմ շրջապատում այս քննարկումը տեղի ունենում, արդյոք եթե աշխատակիցը հեռավար աշխատելու դեպքում նույն արդյունքն է տալիս, այսինքն իր առաջ դրված թասկը, հա, առաջադրանքը ինքը ամբողջությամբ կկատարում է և ըստ էության իմաստը չկա աշխատանքի վայր գնալ, այսինքն ամեն ինչ կարելի հեռավար անել։ Բայց գործատուն, օրինակ, ավելի ավանդական պատկերացումներ ունի աշխատանքի կազմակերպման հարցում և բարտադրում է, ցանկանում է, որպես աշխատակիցները հենց գրասենյակում լինեն։ Այս հարցը ընդհանրապես
es փոփոխության շրջանակներում քննարկվել է եւ կարող ենք արդյոք հերավար աշխատանքը հերավար աշխատանքի ընտրությունը աշխատանքից ազատման հիմք որպես բացառենք, այսինքն եթե գործատուին կարողանում է աշխատակից համոզել, որ նույն որակի աշխատանքի անելու բայց տնից, այս միջև պաշտպանենք, որովհետև ինձ թվում է, որ սա էլ այս նման աշխատակիցներ պաշտպանության կարիք ունեն։ Շնորհակալություն հարցի համար, երևի թե այս նախագիծը ներկայացնելիս մի քանի առանձնատություններ ներկայացնեի, նաև ինչ է ակնկալում արդյունքում այս փոփոխության արդյունքում։ Մինչև նախագիծը մշակելը գաղափարը քննարկելու ժամանակ բավականին մեծ ուսումնասիրություն արվել այ երկրների փորձը եւ ինչպես ազդում առաջին արդյունավետության վրա եւ բոլոր ուսումնասիրությունը ցույց են տալիս բավական բարձր արդյունավետությունը ինչի վերաբերել անդրադարձ կա նաեւ հիմնավորման մեջ եւ թե գործատուն թե աշխատողը բավական մեծ օգուտ են կարողում տվել բնույթով աշխատանքային արաբեցություն իրականացնելը նաեւ ուսումնասիրություն կա որ պարագայում ավելի արդյունավետ որքան ժամանակ հեռավար օրինակ Եթե ինչ-որ շաբաթվա ընթացքում, օրինակ, մի քանի օրն են նախատեսում հեռավարականսը, որքան օր է ավելի արդյունավետ լինի հեռավարը, օրինակ, 2 օրից հետո արդյունավետությունը սկսում է նվազել, նման ուսումնասիրությունը առկա կա։ Ինչ վերաբերում է ազատման 5-ի մասով, վերաբերել աշխատանքային գրքում որևէ 5 տվյալ պարագայի մասով չկա, այսինքն 5-ը, որ ես չեմ ուզում հեռավար իրականացնել, գոյություն չունի, այսքան օրինական չի լինելու եւ քաղաքացին պաշտպանված արդեն թե աշխատանքային զգրքով եւ հետագայում նաեւ կարող է դիմի եւ տեսչական եւ դատական արդյունացիաններ իր իրավունքները պաշտպանելով։ Արձագանքից հետո, հա, համեցեք, արձագանք։ Չի շարունակեք արձագանքը։ Խնդրեմ, կներեք։ Շարունակեք։ Այսինքն այս պարագայում ռիսկերը շատ չնչին են, հիմնակ ավելին ակնկալվող արդյունք այս նախագծի ընդհանուր պարագայում դա արտադրողականության աճ է եւ բարձր արտադրողականություն ունեցող բարձր որակավորում ունեցող մասնակիցներին ներգրավում է այլ երկրներից նաեւ Հայաստան, ինչը կբերի նաեւ Հայաստանում բիզնեսի ավելի եկամտ ավելի մեծ եկամուտներ կունենա, նաեւ հնարավորություն է տալու այս նախագիծը աշխատամտություն ունեցող անձանց ներառականությունը ապահովելու, բոլոր դեպքերում նման կարգավորում ունենալը միայն օգուտ է բոլոր դերակատարներին, հա,